Parenthes. Այսօր ձեզ համար պատրաստել եմ առաջադրանք 25, 10-4 կարգային միավորներ թեմայից։ Եկեք միասին կատարենք այս առաջադրանքը։ 25-ի մեջ տրված է. Եթե Կարենին տանք այնքան կոնֆետ, որքան նա ունի, եւ էլի 1 կոնֆետ, ապա նա կունենա 25 կոնֆետ։ Քանի կոնֆետ ունի Կարենը։ Եկեք կազմենք մի փոքր հավասարը։ Նշանակենք Կարենի ունեցած կոնֆետների քանակությունը x-ով։ Եվ քանի որ նա տալիս ենք նույնքան կոնֆետ, այստեղ կլինի x կումարած x, եւ ավելացնում ենք ևս 1-ը, կումարած 1, կստանանք 25։ Մենք ստացանք x կումարած 1 հավասար է 25։ Եկեք այստեղ գտնենք x-ը։ Նախ պարզեցնենք։ X կումարած x կստացվի 2x։ Կգրենք այստեղ 2x, կամ որ նույնն է 2 անգամ x կամ 2 հատ x, ինչպես ուզում եք այնպես էլ անվանեք, կարգի և հեշտության համար կարող ենք անվանել ուղղակի 2x։ Գումարած 1 հավասար է 25։ Հիմա եկեք այս 1-ը տեղափոխենք հավասարման աջ մասը։ Հիշենք, յուրաքանչյուր էլեմենտ, լինի դա այսպես գրված հաստատուն թիվ կամ տարային արտահայտություն, տեղափոխելով հավասարման աջ կամ ձախ մասը, այն փոխում է իր նշանը։ Այսինքն այստեղ կլինի, եթե մենք 1-ը տեղափոխենք աջ մասը, կստանանք 2x հավասար է 25-ից հանած 1։ Քանի որ այստեղ 1-ը պլյուս է, տեղափոխվելով հավասարման աջ մասը, դառնում է այստեղ մինուս։ Էլի պարզեցնենք, կստանանք 2x-ը հավասար է 24-ի։ Իսկ մեր x-ը գտնելու համար 24-ը կբաժանենք 2-ի։ Կլինի x-ը հավասար է 24։ Երկրորդ, մենք այստեղ գրենք հավասարման նշանը ավելի ներքև, որպեսզի կոտորակի գիծը լինի հավասարման նշանի մեջտեղում։ Կստանանք x-ը հավասար է 12։ Այսպիսով մենք ստացանք, որ Կարենը սկզբից ուներ 12 կոնֆետ։ Եկեք ստուգենք։ Եթե Կարենին տանք այնքան կոնֆետ, որքան նա ունի, ըստ մեր ստացած պատասխանի Կարենը սկզբում ուներ 12 կոնֆետ։ Ավելացնենք ևս 12 կոնֆետ, այսինքն տալիս ենք նրան այնքան, ինչքան որ նա ուներ, եւ ավելացնում ենք ևս 1-ը, ստանանք 25։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ կազմել ենք ճիշտ արտահայտություն եւ գտել ճիշտ պատասխանը։ Այսինքն կլինի 25-ը հավասար է 25։ Այսպիսով առաջադրանքի պատասխանն էր 12 կոնֆետ։ Հուսով եմ ձեզ դուր եկավ բացատրությունը։ Կարող եք սեղմել լայք և բաժանորդագրվել իմ կանալին, ինչպես նաև չմոռանաք տարածել ձեր ընկերների շրջանում։ Շնորհակալություն դիտման համար, կհանդիպենք հաջորդ վարժության կամ առաջադրանքի ժամանակ։ Հաջողություն։